Ֆեստի եւ ֆրանկոֆոնիայի մասին ենք խոսելու եւ դրա Նյումեգի գործակցության մեր տաղավարում են Նյումեգ հրատարակչության, ֆրանսիական գրականության եւ արվեստի փառատոնի Ֆրանկոֆեստ 2024-ի պատվավոր հյուրերը։ Փառատոնին լինելու է գրական եւ պատմական մի կարևոր իրադարձություն։ Ֆրանսիական ամենահայտնի հեղինակավոր գրական մրցանակը Հայաստանում կունենա ազգային ժյուրի։ Փառատոնը եւ այդ կարևոր իրադարձության մեկնարկը կլինի հոկտեմբերի 12-ին Կոնգրես հյուրանոցում կեսգիշերից մինչև ուշ երեկո։ Հիմա դիտենք այս կարևոր իրադարձության անոնսը, հետո կներկայացնենք մեր հյուրերին։ Գոնկուրի մրցանակը գալիս է Հայաստան։ Սիմոն դե Բովուար, Մարսել Պրուստ, Անդրե Մալրո, Մարգրիտ Դյուրաս, Անդրեյ Մակին, նրանք բոլորը Գոնկուրի ֆրանկոֆոն աշխարհի ամենահայտնի ու հեղինակավոր գրական մրցանակի հաղթողներն են։ Հայաստանի ազգային ժյուրիի Գոնկուր մրցանակի ընտրության մասնակցությունը վկայում է երկու երկրների միջև արտոնյալ գործընկերային հարաբերությունների մասին։ Հայաստանն այսուհետև ամեն տարի կընտրի իր հաղթողին, սկսած Գոնկուրի ակադեմիայի երկրորդ ընտրությունից, որը կհրապարակվի հոկտեմբերին։ 2025 թվականի մարտից հաղթողի հայտարարումը ֆրանկոֆոնիայի օրերի կարևորագույն իրադարձությունը կդառնա։ Ընտրված ստեղծագործությունը Նյումեգը կթարգմանի հայերեն եւ կհրատարակի, իսկ հեղինակը կհրավիրվի Ֆրանկոֆեստին։ Այս մշակութային աննախադեպ իրադարձությունը հնարավոր է դարձել Նյումեգի, Հայաստանի ֆրանսիական ինստիտուտի եւ ֆրանսիական համալսարանի համատեղ ջանքերով։ Հայաստանն ամրապնդում է իր ներկայությունը ֆրանկոֆոնիայի գրական քարտեզում։ Հատուկ այդ առիթով Երևան են ժամանում Գոնկուր մրցանակի ժյուրիի անդամ ֆրանսիացի անվանի գրող փիլիսոփա Պասկալ Բրուկները եւ Գոնկուր ակադեմիայի գլխավոր դելեգատ Ֆրանսուազ Ռոսինոն։ Գոնկուր Հայաստան Նյումեգ գրական սենսացիա։ Մասնակցեք ֆրանսիական ոգու, մտքի եւ երևակայության փառատոնին։ Ֆրանկոֆեստ հոկտեմբերի 12-ին կեսօրից մինչև երեկո։ Հոկտեմբերի 12-ին Կոնգրես հյուրանոցում տեղի կունենա Նյումեգ հրատարակչության Ֆրանկոֆեստ ֆրանսիական գրականության եւ արվեստի ամենամյա փառատոնը։ Այդ օրը Գոնկուր ֆրանսիական հեղինակավոր մրցանակը Հայաստանում կհիմնի ազգային ժյուրի։ Այս իրադարձությունը իրականություն է դարձել Նյումեգ հրատարակչության, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան, Հայաստանի ֆրանսիական համալսարանի, Ֆրանսիական ինստիտուտի համատեղ ջանքերով։ Եվ այս առիթով մեր տաղավարում են Գոնկուր մրցանակի ժյուրի անդամ ֆրանսիացի գրող փիլիսոփա Պասկալ Բրուկները։ Bonjour. Bonjour. Եվ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերով խորհրդական, Հայաստանի ֆրանսիական ինստիտուտի տնօրեն Քսավիե Ռիշարը, բարև ձեզ, եւ Գոնկուր ակադեմիայի գլխավոր դելեգատ Ֆրանսուազ Ռոսինոն եւ Հայաստանում Հայաստանի ֆրանսիական ինստիտուտի հաղորդակցության պատասխանատու Սոնա Մալիսյանը նամես կօգնի հաղորդակցության հարցում։ Bonjour. Բարի գալուստ Հայաստան։ Bienvenue en Arménie. Merci. Եվ մեր առաջին հարցը խնդրում ենք մեզ ասեք Գոնկուրի մասին, իհարկե մեր եթերում անդրադարձել ենք, դա ինչ հեղինակավոր փառատոն եւ Նյումեգի հետ գործակցությունը ինչպես ստացվեց։ Vous pouvez nous raconter un peu c'est quoi le prix Goncourt, comment la collaboration avec les éditions de Newmag a été mise en œuvre? Alors, le prix Goncourt est un des plus grands prix littéraires au monde. Il a 124 ans. Et depuis une trentaine d'années, il s'exporte à l'étranger. Donc, l'Arménie va être le 39e pays à avoir le privilège du Goncourt, avant l'Allemagne. Et alors pour Newmag, je ne connais pas l'histoire, mais je pense que Xavier Richard sera beaucoup plus qualifié que moi pour le dire. Sorry for translate. Ah, pardon, excusez-moi. Գոնկուր մրցանակը աշխարհի ամենահեղինակավոր գրական մրցանակներից է եւ ամենահեղինակավորը Ֆրանսիայում։ Այն հիմնվել է 124 տարի առաջ եւ 30 տարի առաջ նաեւ հիմնվել է Գոնկուրի օտարերկրյա Գոնկուրի մրցանակը։ Հայաստանը 39-րդ երկիրն է, որ միանում է Գոնկուրի օտարերկրյա մրցանակների երկրների թվին եւ ուզում եմ նշել, որ Գերմանիայից առաջ։ Ինչ վերաբերում է Նյումեգի հետ համագործակցությանը, խոսքը կփոխանցեմ պարոն Քսավիե Ռիշարին, ով ավելի մանրամասն կներկայացնի։ Սիրով, խնդրեմ։ Newmag, c'est un éditeur très connu ici et qui traduit beaucoup de romans français, d'ouvrages français en arménien. Et c'est grâce à ce partenariat que l'ambassade et Newmag ont établi qu'on peut organiser, qu'on peut corriger cette anomalie qui est qu'il n'y avait pas de choix Goncourt arménien malgré l'intensité des liens culturels historiques entre la France et l'Arménie. Donc grâce à Newmag, grâce à l'ambassade de France et l'Institut, on peut corriger cette anomalie et surtout grâce à la venue de Pascal Bruckner et de Françoise Rossignol. On remercie.
Նյումեգ հրատարակչության հետ շատ վաղուց ենք համագործակցում։ Նյումեգը ֆրանկոֆոն ժամանակակից գրականությունը տարածում է Հայաստանում, թարգմանում եւ հրատարակում է վաղուց։ Մենք նրանց հետ շուտվանից համագործակցում ենք եւ հենց դրա համար ընտրությունը կանգ առավ Նյումեգի վրա։ Սա նաև կարևոր առիթ է ուղղելու այս անոմալիան, որ կար, քանի որ մեր երկու երկրների միջև շատ պատմական մշակութային կապեր կան վաղուց եւ կարծում եմ, որ ժամանակն է շտկելու այս բացը, լրացնելու այս բացը եւ այսօր հենց այդ գործով ենք զբաղված։ Հայաստան է ժամանել պարոն Պասկալ Բրուկները եւ տիկին Ֆրանսուազ Ռոսինը։ Եվ պարոն Պասկալի խոսքը մի փոքր այսպես շարունակությունն է նաև ուզում ենք, հետաքրքիր է սա ինչ համաշխարհային դեր ունի, հա, այս գրական մրցույթը համաշխարհային գրականության մեջ։ Monsieur Bruckner, c'est quoi le rôle du prix Goncourt dans la littérature mondiale? C'est quoi la place qu'ils prennent dans la vie littéraire mondiale? Alors, mondiale, je ne sais pas, mais française, les prix sont importants parce que chaque année, on publie des milliers de livres et les lecteurs sont perdus. Et les prix, c'est des indicateurs. Ils vous disent, voilà le livre qu'il faut lire, que nous avons sélectionné et qui peut plaire à un très grand nombre de gens. Et c'est ça la fonction du prix Goncourt, qui est le plus important des prix littéraires français. Je crois qu'on a 30 ou 40 prix en France. Et une fois le Goncourt accordé à un auteur ou à une romancière, ensuite il s'exporte dans d'autres pays. Համաշխարհային մակարդակով հայտնի մրցանակ է, բայց առավել հայտնի է Ֆրանսիայում եւ ամենահեղինակավոր մրցանակն է հենց Ֆրանսիայում։ Տարեկան հազարավոր գրքեր են հրատարակվում ֆրանսերեն, գոյություն ունի 30-ից 40 գրական մրցանակ, բայց հենց Գոնկուրն է ամենահեղինակավորը եւ որը ինչ որ չափով նաեւ ցուցիչ է, ուղենիշ է ընթերցողների համար, թե որն է որակյալ գրականությունը, ինչ կարելի է ընթերցել։ Շատ լավ, եւ վերջում նաեւ հարցնենք տիկին Ռոսինոին ազգային ժյուրիի հիմնման հետ կապված, որքանով է բարդ այդ ընտրությունը եւ ինչ դեր ունի ազգային jury. Pour le choix Goncourt étranger, on peut poser la question, c'est quoi les difficultés que vous rencontrez pour la composition du jury national? Quelle est la règle qui marche? Alors, le prix Goncourt est précédé en France de 3 sélections que font les académiciens. La première de 15 romans début septembre, la deuxième de 8 romans, la troisième de 4 romans et le prix Goncourt est proclamé le 4 novembre. Sur une de ces 3 sélections, les étudiants dans 55 pays et donc 40 choix Goncourt votent pour leur roman lauréat. Ce sont des étudiants des départements de français des universités qui, en lien avec les instituts français, organisent ces choix Goncourt. Et donc ce sont les jeunes qui diffusent la littérature contemporaine française dans le monde. Մի փոքր ընթացքից պատմեմ, ինչպես է տեղի ունենում ընթացակարգից սեպտեմբերի սկզբին 15 ստեղծագործություններից Գոնկուրի փարիզյան ակադեմիկոսները ընտրում են իրենց ութնյակի անունը հրապարակվում է հոկտեմբերի սկզբին, այս տարի հոկտեմբերի 1-ին եւ այնուհետեւ նոյեմբերի 4-ին հայտարարում են հաղթողի անունը։ Օտարերկրյա Գոնկուրի ընտրության դեպքում ընտրությանը կատարվում է ոչ թե ակադեմիկոսների, այլ ուսանողների կողմից։ Եվ Հայաստանի պարագայում 3 ուսանողների, Ֆրանսիական համալսարանի, ԵՊՀ-ի եւ Բրյուսելի համալսարանի, ես ուղղակի բացեցի մի քիչ խոսքը, համալսարանի ուսանողների կողմից, քանի որ ըստ ակադեմիայի հենց ուսանողներն են տարածում ժամանակակից գրականությունը եւ կարեւոր է որ հենց նրանք ընտրեն ու կարդան։ Magnifique. Il y a plus de 8000 étudiants jurés dans le monde et l'Arménie maintenant, nous avons des étudiants arméniens et c'est un grand bonheur pour l'Académie. Ամբողջ աշխարհում Գոնկուրի օտարերկրյա ընտրություններին մասնակցում են 8000 ուսանող եւ Հայաստանը միանում է այդ մեծ ընտանիքին, դա Գոնկուր ակադեմիայի համար շատ մեծ պատիվ եւ ուրախություն է։ Մեզ համար էլ է մեծ պատիվ եւ ուրախություն, մենք հպարտությամբ ենք այդ լուրը նշում, այս կարևոր իրադարձությունը հնարավոր է դարձել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության, Ֆրանսիական ինստիտուտի եւ համալսարանի միջոցով։ Եվ ինչպես սկսվեց Նյումեգ հրատարակչության հետագա համագործակցությունը, հիմա պարզ կլինի, ընդհատենք մեր զրույցը տեսանյութով, որը պատմում է Գոնկուր մրցանակի մասին, հետո շարունակենք մեր զրույցը։ Ֆրանսիական գրականության ամենահայտնի ու հեղինակավոր գրական մրցանակը Գոնկուրը ստանում է լավագույն ֆրանսերեն ստեղծագործությունը։ Գրական մրցանակը հիմնել են 2 ֆրանսիացի գրող Գոնկուր եղբայրները Ժյուլն ու Էդմոնը 1903 թվականին։ Գոնկուրյան մրցանակի հաղթողին որոշում է Գոնկուրի ակադեմիան, գրողների եւ գրականագետների հանձնաժողովը, որոնցից ամեն մեկը միայն 1 ձայն կարող է տալ միայն 1 գրքի համար։
Գոնկուրյան մրցանակը Նոբելյանից փոքր է ընդամենը 2 տարով։ Հաղթողի անունը Գոնկուրի ակադեմիան հայտնում է ամեն տարի նոյեմբերին։ Հաղթող գրողի անունը հայտարարվում է Դրուան ռեստորանում ճաշի ժամանակ։ Prix Goncourt 2013 Տարբեր տարիների Գոնկուրյան մրցանակակիրներ են եղել Միշել Ուելբեքը, Սիմոն դե Բովուարը, Մարսել Պրուստը։ Ինչպես ֆրանսիական ամեն ինչ Գոնկուրի շուրջ գրքերը նույնպես թեժ են։ Գրողներն այս մրցանակը կարող են ստանալ միայն մեկ անգամ ամբողջ կյանքում, բացառությունը եղել Ռոմեն Գարին։ Առաջին անգամ նա Գոնկուրյան դափնեկիր դարձել է 1956 թվականին, իսկ 20 տարի անց նորից է ստացել, բայց այս անգամ այլ կեղծամբամբ։ Ինձ քննադատում են Գոնկուր ստանալու համար, կարծես ես հանցագործ եմ։ Գոնկուր է ստանում Էմիլ Աժարը եւ միայն Գարիի մահից հետո է հայտնի դառնում, որ դա նրա կեղծանունն էր։ Գոնկուրից բացի ակադեմիան մրցանակ է տալիս նաև դեբյուտային վեպի, պոեզիայի, նովելի ու կենսագրականի համար։ 1995 թվականից սկսած Լեհաստանից իրենց մրցանակակիր ընտրելու բացառիկ հնարավորությունն ունեն նաև ազգային ժյուրիները։ Հայաստանը միանում է օտարերկրյա Գոնկուրյան ընտրության մեծ ընտանիքին։ Շնորհավորում ենք բոլորիս այս կարևոր իրադարձության համար եւ Ինձ հետաքրքիր է Գոնկուրը ամեն տարի անում շատ կարևոր որոշում, հա, ինչպես է կընտրում այդ ֆրանսագիր գիրքը։ Ով պետք է լինի, Ով պետք է լինի, այո, ինձ հետաքրքիր է սկզբունքները։ Question par curiosité, c'est comme il s'agit d'un prix très prestigieux, très important, c'est quoi les critères de choix qui s'appliquent, comment vous choisissez les livres? Alors je pense que les critères de choix portent à la fois sur la qualité de l'écriture et sur la force de l'intrigue. Il faut une histoire qui prenne le lecteur et qui le tienne jusqu'au bout. Et donc il peut y avoir des romans très bien écrits mais ennuyeux et des romans très mal écrits mais passionnants. Et donc le concours va essayer de faire un compromis entre les deux. Հնարավորինս փորձում են կոմպրոմիս գտնել որակի եւ գրվածքի որակի եւ սյուժեի միջեւ, քանի որ պետք է լավ ինտրիգա լինի, որպեսզի ընթերցողը կարդա, հետաքրքիր լինի, որպեսզի մինչեւ վերջ ընթերցի։ Կան գրքեր, որ լավ են գրված, բայց ձանձրալի են, հետաքրքիր չեն, կան նաեւ հակառակը, որ հետաքրքիր են, բայց լավ չեն գրված տեխնիկապես։ Այդ պատճառով մենք փորձում ենք այդ ոսկե միջինը գտնել եւ հաղթողին ընտրում ենք ըստ դրա։ Շատատիկին Ռոսինոյին հարցնենք, հետաքրքիր է գրական կյանքի վրա ինչպես կանդրադառնա։ Մենք արդեն Գոնկուրի ընտանիքի մի մասն ենք եւ դա ինչպես կանդրադառնա մեր գրական կյանքի վրա։ On fait déjà partie de la grande famille du choix Goncourt. D'après vous, quel sera son impact dans la vie littéraire arménienne? J'espère qu'il sera fort. Vous allez donc pouvoir, dès le printemps prochain, avoir le bandeau rouge du prix Goncourt sur le livre lauréat qui sera traduit chez vous et j'espère que l'impact du Goncourt en Arménie sera immense. Կարծում եմ, որ շատ մեծ հսկայական դեր կունենա հայ գրական աշխարհի վրա, որովհետև հաղթող դափնեկիր գործը հենց հաջորդ տարի կթարգմանվի հայերեն եւ կհրատարակվի հայերեն մեկի կողմից եւ հենց այդ կարմիր ժապավենով Գոնկուրյան կարմիր ժապավենը կփակցվի հայկական հաղթող։ Եվ պարոն Ռիշարին հարցնենք ուսանողները որքանով են հետաքրքրված, ինչ աժոտաժ եղել ուսանողների միջև, ինչպես են ինտեգրվել այդ գրականի վերջո կարևոր որոշման մի մասն են նրանք։ Monsieur Richard, est-ce que les étudiants étaient enthousiasmés par la participation de choix Goncourt au jury arménien? Oui, tout à fait. On a dû refuser du monde. Pour qu'il y ait des jurys étudiants, il faut qu'il y ait des étudiants francophones et que ce soit de très bons francophones, parce qu'ils vont devoir lire 8 romans en français. Et il y en aura 10 de l'Université d'État d'Erevan, 10 de l'Université Brusov et 11 de l'Université française en Arménie. On a choisi un nombre impair pour que le jury puisse, pour éviter l'égalité, comme ce qui arrive souvent d'ailleurs dans le prix Goncourt où il n'y a que 8 jurés. Մրցակցությունը իսկապես մեծ էր, նաև մերժել ենք որոշ ուսանողների, որովհետև պետք է կատարելապես ֆրանկոֆոն լինել, որպեսզի կարողանան 8 լեզու, 8 գիրք ընթերցել, ինչը բավականին բարդ է, եւ ուզում եմ նշել, որ ընտրվել են 31 ուսանող, փորձել ենք պահել համամասնությունը քանակային եւ 10 ուսանող Երևանի պետական համալսարանից, 10 Բրյուսելի անվան պետական համալսարանից եւ 11-ը Հայաստանում ֆրանսիական համալսարանից։ Եվ նրանք արդեն այդ 8000-ի մի մասը կլինեն։
et donc ils vont faire partie des 8000 étudiants de Որոնք կընտրեն, մենք արդեն լրիվ պատկերացնում ենք ամեն բան, եւ նաեւ վաղը հաղթողի անունն է, չէ, հրապարակվելու, որը հաղթողն է մեր հյուրը նաեւ եղել որևէ տարի, թե ոչ։ Որևէ տարվա Էմբուգար Սարը, Մուհամեդ Էմբուգար Սարը, որը հաղթել է 2021 թվականին, ստացել է Գոնկուր մրցանակ, նրա գրքի շնորհանդեսը կլինի, որը թարգմանել է հենց Նյումեկ հրատարակչությունը հիշողության թաքստոցում, եթե չեմ սխալվում գրքի անունը։ Եվ մեր հյուրերը ինչպես են տրամադրված վաղվան, որովհետև այն հեռուստադիտողները, ովքեր դիտում են, վաղը հնարավորություն ունեն գալու, ձեզ հարցեր ուղղելու, շփվելու, գուցե ձեզ հետ։ Vous êtes prêts pour demain, pour avoir l'occasion d'échanger avec les spectateurs, les gens qui vont venir vous voir, les étudiants. Vous êtes prêts à décoller? Dès le déjeuner, on déjeune avec des étudiants, des membres de la communauté culturelle. Donc on est prêt à tout. On est venu ici et on a toutes les réponses à toutes vos questions. Այո, հենց այսօրվա ճաշից սկսած կճաշենք Հայաստանի մշակութային կյանքի վառ ներկայացուցիչների հետ եւ այսօրվանից արդեն բուրըն ծրագրով կշփվենք, վաղը նույնպես կշարունակենք։ Դե ինչ շնորհակալություն, ձեզ վաղը լավ օր ենք մաղթում եւ լավ տրամադրություն։ Ուրախ ենք, որ Գոնկուրը մեր երկրում է։ Nous souhaitons une belle journée aujourd'hui et demain. Եվ մենք զրուցում ենք Գոնկուր մրցանակի ժյուրի անդամ գրող փիլիսոփա Պասկալ Բրուկների Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերով խորհրդական Հայաստանի ֆրանսիական ինստիտուտի տնօրեն Քսավիե Ռիշարի, Գոնկուր ակադեմիայի գլխավոր դելեգատ Ֆրանսուազ Ռոսինոյի հետ։ Նրանք բոլորը ներկա են լինելու Նյումեկ հրատարակչության Ֆրանկոֆեստ ֆրանսիական գրականության եւ արվեստի փառատոնին։ Իսկ փառատոնը տեղի կունենա շաբաթ օրը մակ գնանք ֆրանսիական մթնոլորտ գրականություն Անելային քննարկումներ։ Այն դեպքում, երբ որ, այո, կոնգրես հյուրանոցում կհանդիպենք, հատկապես այն դեպքում, երբ որ Հայաստանը այս միջոցառման ժյուրիների ցանկում է։ Այո, դա մեծ առավելություն է։ Այո, դա մեծ պատիվ է։ Կեսօրից մինչև ուշ երեկո տեղի կունենան գրքի շնորհանդեսներ, լիքը կարևոր միջոցառումներ, բաց մի թողեք, մենք երեկ էլ խոսել ենք այդ մասին։ Հիմա խոսքը փոխանցենք Սաթենիկ